Մարտի 1-ի գործի մասին BBC-ի հոդվածից 2 օր անց հայկական մամուլը հրապարակել է գեներալ Սամվել Կարապետյանի հարցաքննության պատճենի օրինակը։ Բրիտանական BBC-ին առանց փաստաթուղթ հրապարակելու, հղումանելով սեփական աղբյուրին, փորձել էր ցուցարարներին կրակելու պատասխանատվությունը դնել Արցախի հերոս Սամվել Կարապետյանի վրա։ Նա 2008-ին Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալն է եղել։ Մարտյան իրադարձությունների օրերին Արցախից Երևան եկած համահավաք գումարտակի հրամանատարը։ Գեներալի հետ քննիչի հարցաքննության պատճենը այսօր կեսօրից հետո Արմլուր AM կայքն է հրապարակել։ Սա հարցաքննության այն հատվածն է, որին հղումանելով BBC-ն արել էր իր սկանդալային պնդումները։ Այստեղ քննիչը ասում է, թե տվյալներ են ստացվել այն մասին, որ Արցախից Երևան եկած զորամիավորումից 60 հոգու առանձնացրել են Տարել Բաղրամյան 26 ու հայտնել, որ հրաման է տրվելու կրակ բացել ժողովրդի վրա։ Ըստ քննության տվյալների, իբր 60-ից 20-ը համաձայնել են կատարել հրամանը։ Իրականությունը չհամապատասխանող տեղեկություններ են, հերքում եմ այդ ամենը նման խմբեր չեն ձևավորվել, մենք նախագահական նստավայր չենք գնացել, յուրաքանչյուր զինծառայող եղել է իր հաշվեցուցակային զենքով։ Գեներալ Կարապետյանին ներկայացված քննիչի պնդումները BBC-ին ներկայացնում է որպես փաստ։ Մինչդեռ մարտի 1-ի գործի նյութերին ծանոթ Ռոբերտ Քոչեյանի փաստաբանը հայտարարել է, որ իրեն ձեռքի տակ եղած փաստաթղթերում քննիչի պնդումները ապացուցող տվյալներ չկան։ Պնդում եմ, որ մեզ ներկայացված գործում չկա մեկ ցուցմունք, որտեղ այդ հանգամանքը հաստատվել է։ Ասեմ ավելին, եթե մեկ ցուցմունք թեկուզ լիներ, որ այդ հանգամանքը հաստատվեր, հիմա վաղուց արդեն աղում կլսել էիք, վաղուց դա տեղավորվել էր մեղադրական եզրակացության մեջ, վաղուց արդեն հրապարակվել էր բազմաթիվ, ուրեմն հնարավոր եղանակներով։ BBC-ին փաստեր չի հրապարակել։ Այսօր լրագրողների հետ զրույցում նկատել է նաև Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Թե որքանով է դա իրականությանը համապատասխանում, ես չեմ կարող մեկնաբանել։ Արմլուր AM-ի իրավական թեմաներով լրագրող Քնար Մանուկյանն է այս պատճենի հրապարակման հեղինակը։ Նա առաջին անգամ չէ, որ մարտի 1-ի գործով ցուցմունքներ է հրապարակում։ Անգամ հատուկ քնչական ծառայությունը նրա նկատմամբ քրեական գործ է հարուցել մոտ 6 ամիս առաջ նախաքննական տվյալների հրապարակման հոդվածով։ Իսկ ինչու այսօր մենք որոշեցինք հրապարակել Սամվել Կարապետյանի ցուցմունքը, հաշվի առնելով այն, որ պան Կարապետյանի շուրջ ստեղծվել է այս աղմուկը, ոստի մենք նպատակահարմար գտանք մեր ձեռքի տակ այդ ցուցմունքը հրապարակել հանրությունը ինքը, այսպես ասած, նայի եւ իր գնահատականը տա, թե ինչ ցուցմունք է տվել Սամվել Կարապետյանը։ Իր դեմ բացված քրեական գործի քննությունից տեղեկություններ չունի, համարում է, որ ՀԿՑ-ի այդ քայլը իրեն լրացնելու փորձ է, ինքը չի լրելու։ Մարտի 1-ի գործի շրջանակներում, հա, ներկայումս հարուցված քրեական գործով ես շարունակում եմ, այսպես ասած, տեղեկություններ հրապարակել, անհասանելի փաստեր հրապարակել, որոնք իմ ձեռքում են հայտնվել ոչ անօրինական ճանապարհով։ Մանուկյանը հիշեցրեց, որ մարտի 1-ի առանցքային վկաների ցուցմունքները այս տարվա մայիսի 7-ին անանուն փոստից ուղարկվել էր մի քանի լրատվամիջոցի, այդ թվում իրենց 300 էջանոց փաստաթուղթը իրենք չեն հանրայնացրել, քանի որ դրանից ամիսներ առաջ ձեռքի տակ արդեն ունեին իրենց աղբյուրից ստացած ցուցմունքները։ Արդյոք անանուն աղբյուրի ուղարկած փաստաթղթերի մասին էր ակնարկում գլխավոր դատախազի օգնական Գոր Աբրահամյանը իր Facebook-յան գրառման մեջ։ Աբրահամյանը նշել էր, որ նախաքննության ավարտից եւ գործը դատարան ուղարկելուց հետո այդ նյութերը հրապարակային են հասանելի բազմաթիվ այլ շրջանակների։ Հայլուրի հետ զրույցում նա ոչ երկեց, ոչ հաստատեց այս տեսակետը, իսկ թե ինչու ՀԿՑ-ն գործ չի արուցում BBC-ի հրապարակման հիման վրա, գլխավոր դատախազի խորհրդականն ասաց, որ հստակ տեղեկություն այս պահին չունի, չի բացառում, որ պատճառը կարող է լինել այն, որ դատարան մտնելուց հետո գործի նյութերը այլևս նախաքննական գաղտնիք չեն համարվում։ Արևմտյան մեդիայի աղմկոտ վերնագրով հրապարակումը արտաքին լսարանի համար չէր։ Նարեկ Սամսոնյանն ուսումնասիրել է, որևէ միջազգային լրատվամիջոց հոդվածը չի արտատպել, չի տարածել։ BBC-ի թիրախային լսարանը Հայաստանի ներքին լսարանն է եղել։ Եվ որ նայեք, թե որ լրատվամիջոցները ինչ վերնագրերով են բերել ներս այդ հոդվածը, հա, հայերեն թարգմանած, դուք կտեսնեք, որ ըստ էության նրանք դա այնտեղ գրվել է զուտ BBC-ի հեղինակությունը օգտագործելով Հայաստանում դրա վրա հղում տալով մարդկանց սևացնելու համար։ Սամսոնյանը կարծում է, որ տեղի ունեցածը Արցախի շուրջ իշխանության սցենարի մի մասն էր, որը դեռ ամիսներ առաջ գաղտնազերծել էր Կարնեգի հետազոտական կենտրոնի հոդվածագիրը, որտեղ որ հստակ նշված էր, որ եթե ուզում ես Ղարաբաղի հարցը լուծես, այլ կերպ ասած, հողեր զիջես, առաջի բանը, որ պետք է անես, պետք է Ղարաբաղում սիլովիկի, հենց այդպես է գրել էին, հա, ու Ղարաբաղի ուժայիններին չեզոքացնես։ Այստեղ կա շատ հստակ պլան Արցախի հերոսներին, Արցախի գեներալիցետին, նրանք, ովքեր որ երբեք չեն համաձայնվելու
տարբերակի հետ Ղարաբաղում որևէ տեսակի զիջումներ անելու, հնարավորինս հանրային ընկալումներում բացասական հերոսի կերպարում դնել, եւ որ օրինակ նրանց ձերբակալեն, այդ բացասական ընկալումը արդեն լինի։ Դրանց ձերբակալությունը կարա լինի ցանկացած գործով, կապ չունի ինչ գործով։ Նա ըստ էության Հայաստանում արդարադատությունը վաղուց, արդեն 1.5 տարի է, ավելի խորը ճգնաժամի մեջ է, քան նախկինում էր իմ կարծիքով։ Սամսոնյանը կարծում է, գեներալ Սամվել Կարապետյանը շատ ճիշտ ու թիրախային պատասխանեց տեղի ունեցածին, բայց մտածում է, որ սա վերջին հարցակումը չէ բանակի գեներալների հեղինակության վրա։ Վստահ է, դրանք անհաջողության են դատապարտված։ Չեն կարողանալու այդ գեներալներին անվանարկել, չեն կարողանալու այդ գեներալների անցած ուղին, իրենց չանցած ուղու, համեմատ ավելի վատը դարձնել։ Տարոն Կոխլիկյան, Հայկ Խլախյան, Հայլուր։